Նոր շատ համեղ պահպահակներ Ֆերֆերիից եւ Pink Berry-ից, վանիլային պահպահակ Նապա, սպիտակ ջնարակով եւ պայթեցրած բրինձով, շոկոլադե պահպահակ Խոզո, շոկոլադե ջնարակով եւ պնդուկով, պահպահակ Վագրո, մանգո մարակույա, բնական աշարակով եւ շոկոլադե վաֆլե գնդիկներով, պահպահակ Ֆերֆերի, անտարային հատապտուղների բնական աշարակով, հատապտղային ջնարակով եւ վաֆլե գնդիկներով, 100% անոց պլոմբիր, Pink Berry, Ֆերֆերի Հեքիաթային պահպակներ ձեզ համար։ Նորույթ Ֆերֆերից շատ համեղ քաղցր բամբակներ, քաղցր բամբակ Նապա, վանիլային, քաղցր բամբակ Խոզո, շոկոլադային, քաղցր բամբակ Վագրո, ցիտրուսային համով, քաղցր բամբակ Ֆերֆերի, հատապտղային համով, պիտակի տակ փնտրեք անակնկալներ, Ֆերֆերի հեքիաթային քաղցր բամբակներ ձեզ համար։